ալեխառն ալիքներ են սարերի վրա։ Ես ողջունում եմ բոլորիդ, տես հավաքվել եք։ Երեք անակնկալ, պարզ երևաց, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Նվիրված մայրիկին։ Անաս կտնաս կհիշես, որ եկել ենք, թուլա եկել է։ Հարսանեկան եւ սրտխփոց ա սկսե, հա։ Ծննդյան անակնկալ։ Իմ ոնց է երևում, շատ լավ երևաց։ Գտնվում ենք Թոխմախի խաչմերուկումը, ավելի ուժեղ, քան Զոնքաշ մայրիկին։ Եկել ենք մեր Մուշեղ եղբոր։ Փոքր տղես է։ Հա, բա մեր մայրիկի ծննդյան օրը շնորհավորենք։ Շատ սիրում։ Մուշեղը գտնվում է Ֆրանսիայում, զբաղվում է դիջեյությամբ։ Դե ծաղիկներ մեր Մուշեղ եղբոր մայրիկին։ Թոռների ծաղին էլ կարոտել եմ։ Սա մի հրաշք է հայկական, կարող է պատվիրել անգամ ամերիկան։ Ընկերներ, տեսեք ինչ ալեխառն ալիքներ են սարերի վրա։ Տիգրանաշենի ոլորաններում լեռները ալեկոծվել են քամուց եւ շատ գեղեցիկ է այս տեսարանը։ Դրա համար մենք չէինք էլ կարող չնկարել, ապա հիանանք ու գնանք առաջ, որովհետեւ այսօր մենք ունենք շատ գեղեցիկ խառը օր, երեք անակնկալ նվիրված մայրիկին, հարսանեկան եւ ծննդյան անակնկալ։ Մի խոսքով ամեն ինչ ուղղակի հիանալի է եւ մենք այս գեղեցիկ օրը խոստանում ենք, որ դուք էլ գեղեցիկ կտեսնեք, քանի որ իրապես գեղեցիկ եւ սիրո օր է այսօրը։ Կլինենք Թոխմախում, կլինենք Նոր Հաճնում եւ իհարկե Էջմիածնում։ Գնացինք։ Բարեկամներ, մենք հիմա գտնվում ենք Թոխմախի խաչմերուկումը եւ այստեղ ամեն ինչ ուղղակի հիանալի է։ Հենց հիմա եկել ենք մեր Մուշեղ եղբոր մայրիկի ծննդյան օրը շնորհավորենք։ Մուշեղը գտնվում է Ֆրանսիայում, զբաղվում է դիջեյությամբ, հրաշալի դիջեյ է, քաղաքի անունը հեսա որ ինքը ասի, ես կասեմ որ քաղաքում է, ու դրան պլյուս նա ունի բեռնափոխադրումների company ուղիղ Եվրոպայում։ Այնպես որ հարգանքներս Մուշեղին, նա եւս օրինակելի հայ է, գտնվելով օտար ափերում իր հայ գենը պահում է, ստեղծագործում է եւ չի մոռանում իհարկե հայրենիքում գտնվող իր հարազատներին, առավել եւս մայրիկին։ Մայրիկի ծննդյան օրն է այսօր, սրբության ծննդյան օր է, կարելի է ասել իր կյանքի սկզբնաղբյուրի ծննդյան օրն է եւ մենք հենց հիմա պետք է գնանք եւ ուրախացնենք մեր Մուշեղ եղբոր մայրիկին ավելի ուժեղ, քան Զոնքաշ մայրիկին։ Ջոկողություն չենք անում։ Հասկանում ես, Վարդան, պետք չի։ Պետք է ավելի շատ ուրախացնենք, որովհետեւ նա շատ հարգալից գտնվեց իր Զոնքաշ մայրիկի հանդեպ Նոբարաշենում, իսկ հիմա իր մայրիկի ծննդյան օրն է, այնպես որ հիմա արդեն կրկնակի ուրախ պետք է գնանք։ Ուրախացի, ուրախացի, ուրախանում ենք։ Հիմա ընկերներ Երևանի փողոցներն են, Երևանի մասին մենք միշտ քիչ ենք խոսում, որովհետև ընկերներ, հավատացեք, որ այս վերջերս ինչ հեռուստաալիք միացնես, մենակ Երևանի մասին է, Երևանի պատմություններ, դրա համար ես չեմ կարա բան ներկայացնեմ Երևանից, հեսա Երևանն է մեր բեռնված փողոցներով։ Իսկ մենք սիրում ենք ամբողջ Երևանից այն կողմը ներկայացնել մեր գյուղերը, մյուս քաղաքները, մարզերը եւ մարդկանց։ Իսկ հիմա մեզ ճանապարհները հասցրեց ուղիղ։ Մի րոպե։ Նորո ախպեր։ Ախպեր, Մուշեղ քեռին որ քաղաքում էր։ Հա, հեսա, ես հիմա արդեն դեղատան մոտ եմ։ Դեղատան մոտից էս դեմով անմիջապես ճամփա եմ մտնում։ Էս ճամփով պետք է մտնեմ գամ, չէ՞։ Հա, դե վсё, լավ, այդ նեղ փողոցով կմտնեմ կգամ։ Էս պայն քաշից դե կայնա, սպասում եմ ձեր խաբարին։ Ընկերներ, տեսեք, թե մեր Մուշեղ եղբայրը ինչով է զբաղված։ Էս իրա բեռնափոխադրման company-ն է, անունն էլ հեսա կարդում եմ։ Ռոմ Դեմենագեմենտ, Դեմենագեմենտ Ռոմ, Դեմենագեմենտ Ռոմ բեռնափոխադրումներ, որը գտնվում է Վալանս քաղաքում։ Վալանս քաղաքից հետևորդներ ունենք, բացի Մուշեղը մեր։ Նաև Մուշեղը DJ է, տեսեք, Մուշեղը ուղղակի հրաշքներ է գործում, տարբեր ֆրոնտներով աշխատում է, հայավարի էլի, հոմի գործեր անելու։ Հալալա Մուշեղին, մենք էլ մենակ ուրախ ենք դրա համար։ Իսկ հիմա մենք գտնվում ենք Մուշեղի հարազատ քուչայում։ Հարազատ քուչա, հոտը անուշա, հարազատ քուչան է էլի։ Նայում ենք, կարծես այստեղ մեծացած լինենք, բայց շատ հանգիստ տեղ է, խոստովանենք, Թոխմախի այս թաղը շատ գեղեցիկ է, կատուին նայել, կատուն, կատուն, ոչ տնգե գնում է։ Ախ դու կատու։ Կատուներն էլ այստեղ հանգիստ են անգամ։ Տեսեք, պոչը ոնց է տնգե գնում։ Ոй, քեզ կատու, արա էս տղա է, թե աղջիկա։ Տղա է։ Օ, բա բան էլ հպարտ կեցվածքով գնում է։ Հալալա։ Դե ինչ ասես, ոչինչ չես կարող ասել, անգամ խաղաղ ունեն աճած թոխմախում։ Շատ հետաքրքիր է ամեն ինչը։ Մնում է սպասենք գա պահը, գնանք մեր տիկին Անահիտին ուրախացնենք իր Մուշեղ որդու եւ Նարինե հարսիկի կողմից։ Ֆրանսիայից, Վալանսից, կրկնում եմ, Վալանսից եթե հետևող ունենք, ասեք, արձագանքենք, իմանանք։ Մուշեղի company-ից օգտվել եք, թե չէ։ Ինչ էր անունը։ Տեգեմենտ, տեգեմենտ։ Դևենագեմենտ ոնց որ։ Ուրեմն, բան անունը, Ռոմ Դեմենագեմենտ, Դեմենագեմենտ Ռոմ։ Մենք էս ավելի Այնպես որ Դեմենագեմենտ Ռոմը ձեզ առաջարկում է բեռնափոխադրումներ Վալանս քաղաքում։ Վալանսը հզոր սիրուն քաղաք է, շատ սիրուն։ Անտե որ հայ կա, ես պատկերացնում եմ ինչքան սիրուն կլինի։ Նորո աղբերն է զանգում։ Նորո, բարեկամս։ Ջան, կարաս գաս, ախպեր։ Բա գամ աղբերս, էստե քաշը կայնել եմ ահագին խոսակցություն ենք անում, նկարում բան ենք անում։ Ընկերներ, հիմա մենք Թոխմախի նղլիկ փողոցներով գնում ենք մինչև հասնենք դիքին, վեր խոյացող ճանապարհին իհարկե։ Հա, այնտեղ մեզ սպասում է Նորո եղբայրը եւ անցնում եք, անցեք, անցեք, անցան։ Որը ես իշ նեղ այս ճանապարհները, ես, հա, ես, չէ, Մազդա չիմ, ախպեր, իմը կլորակ ֆառա։ Իմը կլոր ֆառա, ախպերս, լենեբոլ նեղ փողոցների մեջ մի հրաշալի պատմություն, երեխաներն են խաղում։ Մի խոսք, հասա քո ասած վեր խոյացող ճանապարհին, բարեկամս, ասֆալտապատ, ձախից էլ սե սիրուն ծաղիկները, որ էսի հայաթ է այդում, չէ։ Թե ախպեր, էս ինչ միջանցք է։ Լսի, մոլորվա ախպեր։ Հա, այն ա, տվա, զնակը դրած ընկերներ, տեսեք, ճանաչեք ճանապարհը, տրանսպորտային նշանները, թե չէ կգնաք խալխի հայաթ կմտնեք, խալխի չէ, մեր բարեկամի հայաթը, բայց դե պետք չէ էլի գնալ մտնել բակ ուրիշի, այնպես որ հիմա էլ ես գալիս եմ ախպերս։ Հա, շատ հին թաղամասներով ենք անցնում, ընկերներ, ով չէր եկել Երևան այս թաղամաս, տեսեք ինչ գեղեցիկ է ամեն ինչը, ինչքան նեղ ու վախենալու ճանապարհները։ Հա, այստեղ հին երևանցիներն են բնակվում, ընկերներ, սերով են բնակվում եւ հարգանքով մեկը մյուսի հանդեպ։ Դրա մասին խոսում է իրար վրա իրար կպած սարքաստանները։ Այստեղ բարեկամություն կա, հոտը գալիս է։ Հասա վեր խոյացող ճանապարհին։ Հիմա բարձրանում եմ։ Ստե ձախի վրա հին պատ կա, Վարդան, հին պատ, հին պատ է, մեծ, շատ հին։ Ստե ես ձախ վրամ ելնեմ, թե ուղիղ շարունակեմ ճանապարհս։ Այ դու ես ախպեր, սպիտակ մայկով ախպերս, Volkswagen Jetta-ի հետևը կայնած ես։ Volkswagen Jetta, ձեր երազանքները էտա, վերցրեք ու քշեք ինչքան կուզեք։ Ահա, հասանք տատիկի։ Ախպեր, էս քո մաշտեն, հա։ Հա։ Բարեկամների, ինչքան են ասում ախպեր էս Jetta-ն։ Դե իմ պատկերացման մե 3000 էլի ախպեր, հա։ Դե ես այս հետընթացով կայանենք մեքենա, որպեսզի Վարդան կաղա իջնես շիֆերները քեզ չխանգարեն։ Հա, կիջնես, չէ՞ մի ձև։ Ես հետընթացի տեսախցիկ ունեմ։ Ահա, այսենց։ Всё, լավ է, այսպես դժվար գան խածեն ախպեր։ Ախպեր, ես զգում էի, որ տանջվում էիր ու նկարում էիր, բայց հալել է, էլ կարացր սաղ անես, այնպես որ ուղղակի ես հիացած եմ քո վարպետությամբ։ Ուրու, ուրու, ուրու։ Հիմա ինչ ասեմ։ Մեսի։ Շատ լավ է քշում Մեսին։ Հեսա կազմակերպենք, այն ծաղիկն էլ վերցնենք, բանը դու գմփիկը վերց Վարդան։ Ոնց եք ախպերներ։ Լավ էլ քշում եք այդ անիվներ։ Դու էլ վերջնական չես սովորել քշել, որ են քշում ես, արդեն ստացվում է։ Զգուշ եք, չէ՞, ստե ավտոներ շատ են եթում գալի, հանկարծ։ Հա։ Մոլոդեց։ Հենա քշողներն եկան։ Զգուշ, զգուշ, ավտո է գալի։ Զգուշ։ Հիմա մեր տիկին Անահիտը շատ լավ կուրախանա։ Գնացինք։ Շատ շատ լավ հոպար էր, բարի, բարի երգով 07 էլ ունեք ախպեր։ Չէ, հա, սաղ կա, անգեր, կա։ 07 է։ Սպիտակ։ Բարի օր ախպեր։ Ախպեր, հետո ուր պետք է երթամ։ Ճանապարհը հետո մեզ տանի Հոբելյարի մոտ։ Էս մի վեր խոյացող ճանապարհով, հա։ Հա։ Տեսեք ինչ է, ախպեր մտ նկար, էլի ստե շատ հետաքրքիր է, զգում ես։ Սա բայց ձեր տունն է, մի տուն է էս ամեն ինչը։ Սևոյին նկարի, Սևո։ Սևո փոքր ես, կմեծանաս, կտնաս, կհիշես, որ եկել ենք, դու թուլա իրել է։ Ոլը Չարլոյի վախտով չես եկել։ Չարլոն սրա բանն է, պապան է։ Այստեղ չէին կարող մտնել։ Գնում ենք։ Պապին է, օրո։ Սևո։ Սևո։ Որը չտենա ժամանակի շուտ։ Մեկ չալո գնա։ Ես ողջունում եմ բոլորիդ, տես հավաքվել եք։ Բա որ քեֆ եք անում, ուր են ձայները գեղեցիկ քեֆի, է՞։ Քեֆչիների ձայներ ենք ուզում լսենք։ Կուզեի ծնվել ես իմ Դուք եք մեր տիկին Անահիտը, հա։ Իմ ոնց է երևում, շատ լավ երևաց, պարզ երևաց, շնորհավոր ձեր ծննդյան օրը։ Դուք անակնկալ ունեք։ Սրտխփոց ա սկսե, հա։ Նա ծափ տվեք թող անցնի։ Ձեռքերով ինձ բարուրե։ Շնորհավոր լինի։ Ձեզ շատ են սիրում բոլորը, լիստ ծափեր ա, ծափեր թոխմախում։ Շատ գեղեցիկ, շրջապատված եք սիրով, բայց այդ սերը շրջապատողներից մարդիկ կան, որ այստեղ չեն։ Գիտեմ։ Գիտեք։ Շատ լավ գիտեք։ Ու շատ են ձեզ սիրում։ Գիտեմ, իմ տղեն ա, փոքր տղես ա։ Հա։ Բա մեծ տղան ստեղ ա հիմա։ Մեծ հա։ Ջան եմ ասել, մեծ տղա, մեծ ախպեր։ Աղջիկս ա։ Բա, Աստված պահի բոլորին։ Հա, Ապրեք, որ կյանք եք տվել։ Հենց ձեր Մուշեղ տղան ա ու ձեր Նարինե հարսիկը ձեզ շատ ա սիրում։ Իրան գիտեմ։ Դե գնացել եմ Զոնքանչի մոտ այնքան գովացել եմ, ասել եմ փեսան ա շատ սիրում։ Հիմա էլ ասեմ հարսիկն ա ձեզ շատ սիրում։ Ես քեզ սիրում եմ Լավ լինեք, առողջ լինեք միշտ, եթե հուզվում եք մենակ ուրախությունից։ Կարոտել եք, զգում եմ, հա, բայց Շատ եմ ինքն էլ ա շատ կարոտել, կարոտ է ու գիտեմ, կգա, կգրկի մայրիկին, սերը ցույց կտա, բայց հիմա լավ որ սենց ենք սերը ցույց տալի, համաձայն եք։ Երևում ա, չէ՞։ Դե երազանք պահեք, փչեք մոմերը, թող կատարվեն ձեր բոլոր երազանք։ Սան հոգով զնկների։ Մայրիկները սուրբ են ու ձեր երազանքները պիտի միշտ կատարվեն։ Դե քաղցրությունը վերցրեք ձեր որդու, ձեր կրտսեր որդու քաղցրությունը ձեր հանդեպ։ Ձեզ շատ ա սիրում, առողջ լինեք։ Իրանցից եմ շատ շնորհակալ, ձեզանից էլ Դե շատ։ մենք էլ ձեզանից ենք շնորհակալ եւ հիմա ես ծաղիկները վերցրել եմ, պահել եմ, մի մարդու եմ սպասում, որ մոտ գա։ Ում եմ սպասում։ Մուշեղի անունը գիտեմ, բայց մեծ աղբոր անունը։ Գառնիկ։ Գառնիկ, բարեկամս, հələ մետ ջիջարով գիտես չէ՞ ինչ պետք է անես հիմա։ Գրկում ես, բայց անես որ Մուշեղի սերն էլ զգա, հա մաման, տես թեթև չգրկես, ուժեղ, ձիգ ձիգ։ Արցունքներն աչքերից սրբել։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ, ես քեզ սիրում եմ մամ։ Անպայման նվիրում ենք ծաղիկները։ Ուզում եմ առաջվա պես բոլոր ասես։ Փայլում եք։ Փայլը նստել աստե։ Փայլը եկավ։ Բա դուստերերն էլ հələ թող մի հատ մամային գրկեն, որ Քեզ ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից փրկեմ։ Ոտներս խերով ձեր օջախ, ես ինչ սիրուն տեղ եք ապրում, սենց ենք եկել։ Արցունքներն աչքերից սրբել։ Փաթաթվիր ինձ մամ, քո գրկում ես մանուկ դառնամ։ Շնորհակալ եմ։ Բա ջետանում ավտոներ, ջետան նկարել ենք։ Երեխեքից, թոռներից, սաղին էլ կարոտել եմ, շնորհակալ եմ ձեզանից, Մուշո ջան, Նարին ջան։ Ես փայլում եք, էլի։ Ապրեք, գոհանում եմ ձեզանով։ Ես ձեզանով եմ հպարտանում, ուրախանում։ Իմ Դե միշտ հպարտ երեխեքով, լինեք, իմ հպարտանալու առիթ թոռներով։ ունենաք։ Դե ձեզ լավ որ, մենք եկանք ձեզ ուրախացրեցինք, չէ, բարեկամ, ես պետք է հեռու տեղեր գնամ։ Ես Մուշեղին ասել եմ, Նորոս, Նորոս, բարեկամս, չէ, կտենաս էլ այս վիդեոյով ուր են գնում, ահագին հեռու տեղեր ենք գնում, եթե չլիներ երկուշաբթի եւ խցանումներ, ես այստեղ կապրեի։ Նայ, նայ սիրուն ա։ Երբ ուզեք։ Հələ զգում ես։ Օ, սաղ ցույց է տալիս, սաղ տեսանք։ Ով էր կարոտել այս տեսարանը, տեսեք, արտերկրյան։ Թոխմախ գյուղն էլ են կողմն, հա։ Գյոլը։ Գյոլը, գյոլը նկարի գյոլը։ Էսի գյոլ չի, լիճ ա։ Հա, գյոլը, հələ գյոլը ֆիքսի։ Ընդ լողացել եք փոքր վաղտ։ Դե ենք լողանալը սովորել մեծ։ Հա, հիմա էլ են լողանում, բայց Մուշեղն էլ անդե լողացել։ Հիմա սիրտը կթփթփա։ Աղալիճն ա, չէ՞։ Աղալիճը ստե, հա։ Այն որ նկարում են, որ բուժիչ ա բանը, հա։ Այս շենքի հետևն ա։ Այս շենքի հետևն ա, որ շենքը չլեր կերևար։ Լրի։ Օ, քեզ բացահայտումներ, մենք կգանք ստեղ շուտով աշկիս։ Դե ձեզ լավ որ, Մենք գնում ենք։ Ախպեր, էս ախպերական չէ, ադուշի չէ։ Ինձ իմ համար հիմա րոպեն կարևոր է, ջոգիր, որ մարդկանց հանկարծ առիթները չուշացնեմ։ Հեսա մենք Սևոյի հետ գնում ենք։ Սև, ընկե առաջ։ Արի։ Արի։ Դե ձեզ լավ օր։ Մենք գնացինք, ձեզ էլ բարձր տրամադրություն։ Ես տեղը գիտեմ ոնց կեթամ։ Հեսա մտ ստից ձախ ենք անում, իջնում ենք։ Սևո, դու էլ ես գալի։ Արի։ Ստից իջնում ենք, չէ՞։ Այս գարաժը, բայց արդեն երկու հոգու է, թե էլի ձերն է։ Սաղ քոնն է, ասես սան վերցել ես, ախպեր։ Սաղ իմն է։ Հա, բան ես, էլ հարուստ ես, օլիգարխ ես, ախպեր։ Գառնիկը օլիգարխ է, ինչեր անեմ, թոխմախում։ Հիմա աստե մտ արագ մանևր անենք, պտտվենք գնանք, էլի։ Ես հեսա կանցում ձևերը։ Ես արդեն տեսնում եմ ձևերը։ Հա, հեն է, էս վեր խոյացող ճանապարհով։ Ինչ է, ոնց են ասում։ Պայդյոմ, հա։ Հա, պայդյոմ, հա, պայդյոմ, պայդյոմ։ Բա հայերեն, հայերեն, հայերեն ասա։ Կա դու անգլիախոս ես, չես ասում։ Հայերեն չեմ անում, հայերեն։ Դիք ովքեր։ Դիք է, հա, հա, դիք, հա, դիք։ Դե մենք գնանք, բարձրանանք այս պադիոմը։ Պադիոմը բարձրանանք։ Պադիոմը բարձրանամ, ֆրամ հետ եթամ։ Ես շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Մի օր անպայման գալու եմ, բայց կմնանք, էլի։ Տես երեխաները հեծանվորդություն են անում, շատ լավ կոլորիտային թաղ է։ Մոռանում եմ, Թոխմախը, Թոխմախ։ Թոխմախը շատ գեղեցիկ թաղ է։ Իսկ հիմա պտտվեցինք ու ուղիղ գնում ենք Նոր Հաճն, հաճելի անակնկալ մատուցելու։ Այո, այստեղ հենց իսկական նիվաքշելու տեղ է երբեմն։ Բայց ոչ մի դեպքում իմ նման մեծ մեքենայով մի եկեք մտեք ստեղ, որովհետև եթե երթևեկությունը շատ եղավ, բավականին խնդրահարույց կլինի։ Բայց սիրուն էր, չէ՞, տեսարանը։ Դե ինչ, ընկերներ, տեսանք հուզված մայրիկի, ով կարոտել է եւ սպասում է իր որդուն, հարսիկին, եւ իհարկե գեղեցիկ տեսարան, որ երևում էր Երևանը, Թոխմախի լիճը եւ լիքը պատմություններ այդ լճի շուրջ, գեղեցիկ ու բարի հիշողություններ։ Այն մեր բակը կինոն որ կար, այդ վաղտվա հիշողությունները, էլի, որ տենց քաղաքն էլ իրա կոլորիտային դեմքը ուներ, հիմա քիչ-քիչ փոխվել է ու ուրիշ բան է դարձել, բայց ամեն դեպքում հաճելի է։ Ահա, զիջեցինք իրար, անցանք։ Մուշեղ, շատ հպարտ եմ, որ դու այս նեղ փողոցներում մեծանալով գնացել ես Լեն Վալանս։ Վալանսի հարգելի հետևորդներ, bonjour, buongiorno։ Գնացինք։ Լայքորնո ու կիսվելո։ Ոնց ասեմ ֆրանսերեն։ Դա լե հուշի, Վարդան։ Je like, հա։ Je like։ Je like ու Bonjour. Bonjour like, լագանշուղ։ Գնացինք։ Տատիկը, տատիկ, ինչ հետաքրքիր է նստել։ Բարև ձեզ, տատիկ ջան։ Տատիկ ջան, շուտվա բնակիչ ես, հա? Շուտվա բնակիչ ես այստեղ, հա? Դե մի երկու լավ խոսք ասա նկարենք, էլի։ Բարի բան ասա։ Մեր րոպե։ Ախպեր, պետք է զիջեմ ես։ Ասա դե ինչ ասեմ։ Լավ կլնենք, տատիկ, ապրես։ Տատիկին մի հատ էլ նկար, ես տատիկի խաթր եմ ես հիմա զիջում վարժությունը կատարում, որ նկարենք։ Բարեկամ է եկել եւ ինձ ասում է գնա հետ առաջ արի, որ ես կանգնել եմ այստեղ։ Հա, խնդիր չկա։ Զիջենք, զիջենք բարեկամներ։ Շնորհակալ եմ բարեկամս։ Ապրես։ Տատիկ, մի հատ սես բարձր մի լավ բան ասե տան։ Ասեցի Աստված ձեր հետ ալնի։ Բոլորիս հետ։ Լավ ելնես, առողջ ելնես։ Դե հելանք մենք։ Ինչ հետաքրքիր թաղ է։ Զգում ես։ Մանկությունը այստեղ ուղղակի հրաշալի է անցնում երեխաների։ Օ, այստեղ ով է ում զիջում, ինքը չէ երևի։ Հարցականներ կան, հա, այստեղ ոնց որ։ Thank you, ախպեր, ապրես, բայց ոնց անե, ախպերս, որ խնդրեմ ինձ անվնաս կհանեք ձեր թաղից։ Ապրեք, ախպերներ, շնորհակալ եմ։ Շատ բարի ու գեղեցիկ միջավայրում ենք հիմա մենք։ Մեկը մյուսի հանդեպ ուշադիր եւ սրտացավ։ Բարեկամները ինձ օգնեցին, որ անվահեծս չնեղի անվադողին ու տրաքի աստիճանի անկյունի վրա։ Մեր բարի բարեկամը իր դինամիկով երգում էր Կրակադիլ Գենայի երգը։ Только раз в году. Դե կան դուրս գանք նոր, Վարդան, փորձությունների մեջով ենք անցնում, անջտես որ ինչ էլի։ Մեր հետևորդները հիմա շունչները պած սպասում են, թե մեր մեքենային հանկարծ բան չլինի, է։ Գիտես քանի հոգի հիմա լարված սպասում, որ հանկարծ ու հանկարծ մի վատ բան չլինի։ Դուրս գանք այստեղից, նոր անջատի, ինչ կուզես արա, ախպերս։ Ընկերներ, ես ուրախ եմ բոլորիդ հայտնել, որ մենք բարով խերով մտանք Նղլիկ փողոց եւ դուրս եկանք Լենլիկ մեքենայով։ Наконец-то дождались. Ես ուրախ եմ, սա խոսում է վարպետաց վարորդական հմտությունների մասին, որին տիրապետում եմ ես։ Ահա, տես։ Հա, թող բան անենք, հա, այսենց անենք, այսենց ելնենք։ Եվ վերջին խոչընդոտը, բարեկամներ, շատ գեղեցիկ ձևով հաղթահարեցինք Աբրիս մեծ ախպեր զիջման համար։ Հիմա մենք մտնենք երթևեկություն եւ ճանապարհն ազատ է, գնում ենք Նոր Հաճըն։ Գնացինք Վարդան Նոր Հաճըն։ Հայացքով քարոզում ենք։